Գիտեք, իմ անհավատ բարեկամները այսօր ինձ ասում են Քրիստոս Վասկրես։ Եվ ես ասում եմ Վայսինը Վասկրես։ Դա կարծես թե մի շուրթերի մոտեցում է ուղղակի ասելու։ Բայց մեր մեջ այսպես չի պետք լինել, որ ամբողջ տարի մենք անհավատ անցկացնենք, միայն այսօրը ասենք Քրիստոս Վասկրես։ Մենք ամեն օր պետք է ասենք Քրիստոս Վասկրես, Քրիստոսը հարություն է առել։ Մենք ամեն օր պետք է դա կրենք մեր մեջ, որովհետև իրապես մեր Տեր Հիսուս Քրիստոսը սրանից 2000 տարի առաջ խաչվել է եւ երրորդ օրը հարություն առել։ Եվ դա շատ պատմական կարևոր փաստ է, անկրկնելի, ուզում եմ քո մեջ, քո սրտի մեջ գրես, որովհետև երբևիցե նման դեպք այլևս չի լինելու եւ երբևիցե չի եղել։ Միայն մեկ անգամ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ամբողջ մարդկության մեղքը վերցրեց իր վրա, ներկա անցյալ եւ ապագա բոլոր մարդկանց մեղքերը կրելով իր վրա, գամեց խաչափայտին եւ ինքը հարություն առավ երրորդ օրը մեզ արդարացնելու համար։ Եվ մեր Քրիստոսը կենդանի է։ Մենք այսօր չգիտենք դրա մասին, երեկ էլ գիտենք դրա առաջորն էլ։ Եվ վաղն էլ գրելու ենք մեր մեջ։ Նա կենդանի է։ Նա իրոք կա եւ շնորհակալ եմ, որ ինքը կանչել է մեզ հաղորդ լինելու նրա հետ։ Ինչպես է տոնում զատիկը։ Տարբեր մարդիկ տարբեր կերպերով տոնում են։ Որոշները ձվեր են կարմրացրել, դրել սեղանին, բայց չի, սիրուն է։ Բայց դա զատիկի հետ կապ չունի։ Որոշները կուլիչյաններ են թխել, դրել սեղանին, գուցե համով է, ես չեմ ուտում, բայց դա կապ չունի։ Զատիկի հետ ընդհանրապես կապ չունի։ Ժողովուրդ ջան, Աստվածաշնչյան զատիկը, որ գրված է, դա եղել է Քրիստոսի ծնունդից մոտ 4000 տարի առաջ, երբ որ Իսրայել ժողովուրդը գերության մեջ 4000 ասեցի, հա, երևի 400, հա, 500 թող լինի։ Մովսեսի ժամանակ ամեն դեպքում։ Եվ երբ որ Աստծո ժողովուրդը գերության մեջ էր եւ պետք է այդ ժողովուրդը դուրս գար, Աստված ուղարկեց Մովսեսին եւ պատվեր տվեց, որ գառը մորթեն, գառի արյունը կսեն դրանդիկների վրա, այդ օրը մահվան հրեշտակը պետք է անցնի եւ ում տան վրա այդ արյունը կա, այդ արյունը վկայությունա, որ այստեղ հավատացյալ ժողովուրդ են, այդ տան կողքով անցնում է, բայց որտեղ որ այդ արյունը չկա, այդ տանը մահ է լինում, այդ տան առաջնեկը մեռնում է։ Եվ զատիկը այսպես եղավ եւ ժողովուրդը դուրս եկավ գերությունից եւ փրկվեց։ Եվ սերունդը սերունդին պատմում է, ամեն տարի այդ մասին խոսվում է, ամեն տարի այդ օրը պատմվում է սերունդը սերունդին։ Եվ մի օր եկավ, որ էլի գառը վերցնում են, տանում են, մորթում են, որ տան հայրը պատմի իր այն երեխաներին, թե ինչպես է եղել, որ մեր պապերը եղել են գերության մեջ, այսպես պատմում է եւ Աստված էլ իր գառն է պատրաստել, որպիսի աշխարհի մեղքը վերցնի իր վրա եւ որպիսի Հիսուսն ասաց, որ երկու օրից զատիկ է լինելու, որպիսի այդ ժողովուրդը որ Աստծո ժողովուրդ է կոչվում, հա, որոնք որ հավատքի ժողովուրդ են կոչվում, որ կարողանան հասկանալ, որ իրանց մեղքերը թողված են։ Լավ, սրա վրա շատ չի երկարացնեմ, անցած կիրակի մանրակրկիտ շատ խոսել եմ սրա վրա, բայց ուզում եմ նորից խոսենք պատրաստվելու վրա, որովհետև մենք գիտեք, որ օրն ենք ապրում։ Կա ուրբաթ օրը խաչելություն եւ կիրակի օրը հարություն։ Մենք այդ երկու օրվա մեջտեղն ենք։
շուտով մեր Տեր Հիսուս Քրիստոսը պիտի գա եւ մենք խաչելությունից հետո ենք, բայց դեռ 7-րդ օրը չի ասել։ Սուրբ Գիրքը այդպես ասում, որ դեռ 7-րդ օրվա հանգիստը մնում է։ Այդ 7-րդ օրը կգա, կհասնի, բայց դրան պատրաստվել է պետք ժողովուրդ ջան։ Եվ այսօր իմ քարոզը դրա հետ է կապված, կաշխատեմ շատ հակիրճ լինել։ Նու ձեզ սա շատ ծանոթ տեղ, Ելից 12-րդ գլխի 11-րդ խոսքն է։ Ուզում եմ լսեք, որ բաց չթողեք։ Եվ այսպես ուտեք նրան, այսինքն գառը ինչպես պետք է ուտեն։ Ձեր գոտիները ձեր մեջքին, ձեր կոշիկները ձեր ոտքերին եւ ձեր ցուպերը ձեր ձեռքին լինելով եւ նրան շտապելով ուտեք, նա զատիկ է Տիրոջը։ Ես ժողովուրդ ջան, ասեմ, երեք մենք գնացինք Բուզուլուկ, Աստվածօրհնի Անդրանիկին, ստեղա շատ լավ ժողով ունեցանք, շատ հրաշալի ժողովուրդ են, շատ Աստծուն փառք, մի լավ պաշտամունք ունեցանք այնտեղ։ Հա, Ռոբենը, Ռոբերտը, Սաշան ուրա։ Այնտեղ էին։ Մի լավ հավաքույթ ունեցանք եւ այնտեղ ես խոսքն եմ խոսել, բայց ամբողջը չեմ ասի, մի մասն եմ ուզում խոսել։ Որ մենք պետք է այս ժամանակը, որ մեր ձեռքին է, պատրաստվենք այդ հարության օրվանը։ Մենք պատրաստենք մեզ, ինչպես ենք մենք սպասում, ինչպես ենք սպասում Քրիստոսին, ինչպես ենք սպասում այդ Կիրակի օրվանը, Կիրակի ռուսերեն լավ է, չէ՞, Վասկրիսեն, ինչպես ենք սպասում հարությանը, ինչպես ենք սպասում այդ Կիրակի օրվանը։ Ուրեմն իմանանք, որ ամեն մեկը մի ձևի անցկացնում այս կյանքը այս երկրի վրա։ Ինչ որ ձևով։ Բայց քաջալերում եմ ձեզ ասելով, որ թանկ այս ժամանակը, որ Աստծուց տրված է ձեզ։ Աշխատեք Աստծո համար ապրել եւ ժամանակը Աստծո համար լինի թող։ Սուրբ Գիրքն ասում է, որ 10 կույսեր կային։ Մի առակա պատմում Հիսուսը ասում է 10 կույսեր կային։ 5 իմաստուն, 5 անմիտ։ Եվ իմաստունները իրանց հետ յուղ էին վերցրել։ Անմիտները իրանց հետ յուղ չէին վերցրել։ Եվ մի քիչ սպասեցին Փեսայի գալուն եւ հոգնեցին ու քնեցին։ Երբ որ քնեցին, դե յուղը վառվում է։ Եվ կես գիշերին ձայն եկա, որ Փեսան գալիս է, պատրաստվեցեք, զարթնեցեք, պատրաստեք։ Դե յուղը վերջացել էր, անմիտներին յուղ չունեին, բայց իմաստունները յուղ էին վերցրել իրանց հետ սապաս։ Ժամանակին յուղ էին վերցրել, ժամանակին իրանց ժամանակը տվել էին, իրանց համար յուղ վերցնելու։ Ես հիշում եմ մի պատգամ ունեի ստեղ այդ յուղի վրա, ժողովող գրքում ասում է, հիշում եք, ձեր գլխի յուղը չպակասի եւ ձեր հանդերձները թող միշտ սպիտակ լինի։ Նույնիսկ կարելի է կարդալ այդ տեղը մի հատ ուրեմն ժողովող 9-8 խոսքերն է։ Հանդերձները միշտ սպիտակ լինի եւ գլխիդ յուղը չպակասի։ Մենք կարիք ունենք, որ այս ժամանակը, որ մենք երկրի վրա ենք, մեր հանդերձները մաքուր պահենք։ Այն Աստծուց տրված արդարությունը, որը եղել է մեզ, այն որ Քրիստոս արել է մեզ համար, մաքուր պահենք մեր հանդերձները։ Թող միշտ սպիտակ լինի, ճերմակ լինի ձեր հանդերձները։ Ամեն, եւ գլխիդ յուղը չպակասի, որովհետեւ երբ որ սկսում է յուղը պակասել, ասում է, չէ, ֆիթիլն է սկսում վառել եւ սկսում է ծուխ անել, որը շատ վնասատու է։ Ես ուզում եմ, որ իրապես միշտ յուղ ունենանք մեր մեջ, կարողանանք սпасել մեր լապտերները վառված լինի միշտ, որովհետև երբ որ զգում ես, որ պլպլումը արդեն հանգելու վրա է, տեսեք, քահանան մտնում էր տաճար եւ ամեն մտնելուց յուղ էր ավելացնում ճրագակալի մեջ, ամեն անգամ յուղը ավելացնում էր, որ այդ պատրույքը միշտ վառվի եւ ուզում եմ, որ միշտ յուղ ունենաք ձեր մեջ, որ ձեր պատրուկները, ձեր լույսը միշտ վառված լինի։
Ինչ նկատի ունեմ, երբ որ ասում եմ պետք է սպասենք Քրիստոսին։ Տեսեք, առավոտը դեռ չի բացվել։ Ամբողջ գիշեր են անգամ ասացի, պետքա մենք գառը ամբողջ գիշեր ուտենք։ Լույսը դեռ չի բացվել։ Բայց գիտենք, որ բացվելու է։ Եվ եթե այն արյունը, որ քսած էր դրանդիկների վրա, եթե դրանից այն կողմ գնաս, այդտեղ չսպասես, տան մեջ եթե չսպասես, հարվածը քեզ վրա էլ կգա։ Գործք առաքելոցի հենց սկզբից առաջին գլխի մեջ ասում է, որ սպասեցեք Երուսաղեմում հոր խոստմանը։ Հիշում եք, հա? 1:4-ն է։ Սպասեցեք հոր խոստմանը։ Եվ նրանց միասին ժողոված ժամանակը պատվեր է տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասեր հոր ավետիքին, որ ասեց ինձանից լսեցիք։ Այսինքն Երուսաղեմում սովորի սպասես խոստմանը, մինչև որ կկատարվի։ Այն անգամ ասացի, որ մարդ կա Երուսաղեմ չունի, մարդ էլ կա, սպասել չգիտի։ Երբ որ ասում է սպասեցեք, մենք պետքա սովորենք սպասելու մեջ պատրաստվել։ Հա? Ինչպես սպասենք, պատրաստվելով սպասենք։ Մենք գիտենք, որ Քրիստոսը գալու է։ Եկեք պատրաստվենք, այսինքն քո սպասելը սրան կլինի, պատրաստվենք, յուղ ունենանք մեր հետ, գոտիները կապած լինի, կոշիկները հագիտ լինի, ցուպը ձեռքիդ լինի։ Եթե դրանք չկա, ուրեմն դու չես սպասում։ Հա, թե չէ։ Օրինակ, վաղը ես պետքա գնամ Հայաստան, ես պետքա պատրաստվեմ, գնամ, երեկվանից եմ պատրաստվում, բայց պետքա վերջապես կարողանամ իմ հետ վերցնել այն, ինչ անհրաժեշտ է։ Հիմա պատկերացրեք, երբ որ ասում է գոտիները կապած, շորերը հագած, պատրաստ եղեք, դա նշանակում է հենց Մովսեսն ասեց դուրս են գալի, բոլորը պետքա դուրս գան։ Անկաս մեկը ասի չէ, բա խալաձերնիկս էլ պետք է բերեմ հետս։ Պատկերացնում ես, այդ ամբողջ ճանապարհներով այդ խալաձերնիկը պետք է քաշտա։ Կամ իմ վրով ասեմ, պատկերացրեք, որ վերցրել եմ խալաձերնիկը, ասում եմ, դե հետս պիտի տանեմ Հայաստան, դες տանեմ Եվրոպա հետս։ Բա հոսովաշ չեմ մնալ։ Կասեք, որ տրամաբանական չի։ Այսինքն կա խիստ անհրաժեշտ բաներ, որոնք պետքա վերցնես քեզ հետ։ Ինչի վրա ենք մեր ժամանակը տվել։ Այսօր, որ մենք պատրաստվում ենք կամ սպասում ենք, հա, ինչին ենք պատրաստվում։ Պատկերացրա մի ամբողջ կյանքը դրել ես, մի քիչ թույլ տվեք մեր հայերի մշակույթի հետ կապված բան ասեմ։ Մեկը մի տուն սարքեց, հետո էլի գումար աշխատեց, հետո մի հատ էլ տուն սարքեց։ Հետո մի հատ էլ սարքեց, երբ որ հարցնում ես ինչ ես անում, ասում է, այս երեխաներիս համար է, շատ լավ բան մեկը այն էլ թորներիս համար է։ Հետո դրա երեխային ես հարցնում, ինքը իր թորան համար է, արդեն տունս, եւ այսպես մենք ամբողջ կյանքներս դրած ժողովուրդ ջան, վատ չի, հնարավորություն կա, Աստված օրհնի, բայց ես ուզում եմ քեզ ասել, դու գնալու ես, մի օր թողնելու ես, մի օր ամեն բան թողնելու ես ու գնաս, որ գնանք այնտեղ ինչ ենք հետներս տանում, որ գնանք այնտեղ ինչ է հետներս լինելու։ Շատ Սուրբ Գիրքն ասում է, շատ բարի գործեր կան, որ քո հետևից գալիս են։ Նրանց գործերը նրանց հետևից գալիս են։ Ավելին ասեմ, ասում է, երբ որ գնանք այնտեղ, չլինի թե մեր հանդերձները կեղտոտ լինի, կամ հանդերձ չունենանք հագնելու։ Մենք չափսոսանք այն ժամանակը, որ ստեղ ենք անցկացրել։ Ինձ հասկացաք, չեն չեմ ուզում ասել։ Պատրաստվել, ինձ համար զատիկը դա պատրաստվել այդ լուսավոր օրվան, 7-րդ օրվան պատրաստվել է նշանակում։ Ինչպես որ այստեղ Մովսեսն ասեց, ամբողջ գիշեր գառը կերեք։ Ամբողջ գիշեր գառը կերեք։
Աստծո խոսքով լցվեցեք։ Հիսուսն ասաց. Ես եմ կենթանի Աստծո խոսքը, ես եմ կյանքի հացը։ Ամեն ինձ ուտողը իր մեջ կյանք ունի։ Ով որ Քրիստոսին չի իր ներսը ընդունում, իր մեջ կյանք չունի։ Նա կենթանի Աստծո խոսքն է եւ ուզում եմ, որ ամբողջ գիշեր ուտենք, այսինքն Աստծո խոսքով մեզ պատրաստենք մինչև առավոտ։ Երբ որ եկավ խաչելության ժամը, խաչելությունը անգամ էլ ասացի, բայց մի հատ է շեշտեմ, էլի։ Շատերի համար դա կարծես վերջն է, վերջ։ Էլ չենք սպասում։ Դե Հիսուսը մեռել է, դե եթե հարություն չկա, ինչ անի Պետրոսը։ Գնա ձուկ բռնելու նորից։ Նորից գնա իր 5 գործերին։ Նրանք, որ չեն սպասում, նրանք, որ չեն պատրաստվում, այսպես ասեմ, նորից գնում են իրանց 5 գործերին։ Նորից գնանք ձուկ բռնելու, բայց Քրիստոսը իր Սուրբ Հոգին ուղարկել է մեր մեջ, ինչպես ասացինք, սպասեք հոր խոստմանը, որպիսի պատրաստի Սուրբ Հոգին իր հարս եկեղեցին Փեսայի համար, որպիսի իմաստուն կույսերի պես ժամանակին յուղ վերցնենք, որ երբ որ կանգնենք նրա առաջ, մերկ չգտնվենք, երբ որ կանգնենք նրա առաջ, հանդերձները կեղտոտ չլինի, երբ որ կանգնենք նրա առաջ, մեր լապտերները միշտ վառված լինի, որովհետև մենք չգիտենք երբ է դա լինելու, որովհետև շատ ասում է, որ շատ անսպասելի կլինի, հրեշտակապետի փողի ձայնով նա կհայտնվի։ Թող Տերը օրհնի ձեզ, ժողովուրդ ջան, ինչպես ենք սպասում։ Միգուցե էլ եմ ասում, զատիկա ձվերը ներկել ես, կերել ես, հենց գիտես, թե Տերն էլ հենց այդ էր ուզում։ Ոչ, այդպես չի։ Դաժե կարող ասես թարխունել եմ դրել հետը։ Լավ ես արել, անուշ լինի, բայց դա զատիկի հետ կապ չունի։ Ուզում եմ, որ իմանաս, որ զատիկը դա քեզ պատրաստես Հիսուսի համար, որ Տիրոջ առաջ կանգնես։ Մեր զատիկը մեր Քրիստոսն է, որ մեր համար խաչվել է։ Ուրեմն կրենք մեր մեջ այս հավատքը մինչև վերջ։ Կեսից չթողնենք գնանք ձուկ բռնելու։ Լավ է, որ Աստծո Սուրբ Հոգին եկել է, որ մեզ պատրաստի, երբ որ թուլանանք, նա կզորացնի մեզ։ Տերը օրհնի ձեզ։